Մյուս կողմից լրջագույն աճեր են նկատվում հիպոթեքային վարկավորման ոլորտում։ Այս տարվա հունվարը նախորդ տարվա հունվարի նկատմամբ հիպոթեքային վարկավորումը աճել է 77%-ով, իսկ փետրվարը փետրվարի նկատմամբ 100%-ով։ Երկրի հիպոթեքային վարկերի պորտֆելի ծավալը աճել է 30%-ով, բացարձակ թվով 70 միլիարդ դրամ։ Այսինքն անցած տարվա մայիսից մինչև այժմ մոտավորապես 150 միլիոն դոլարի բնակարան գնելու գործարք են արել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահություն սեփական ապագայի նկատմամբ։ Եվ այն գումարները, որոնք նրանք կներեք պայմանականորեն կարող էին ծախսել արտագաղթի եւ արտագաղթ պլանավորելու վրա, նրանք ծախսում են Հայաստանում տնավորվելու համար, ինչը ապագայի նկատմամբ լավատեսական, լավատեսության ամենակարևոր դրսևորումն է։